հայտնի անիկդոտը հիշեցի, ասում է, ոնց դարձար այդպեսին, ասում է, դեքո նման էլ տենց հարց ու փորձ անելով դարձա։ Հիմա այս ամբյոնում ամենաշատ այդ մասին ենք խոսում, այսինքն սրանից լավ քարոզ, երեխեքն էլ ընդեղ նստած են մեր ուսանողները, որպես կրթության հանրահաշվի փոխնախագահ իմ համար ցավ ասա, որովհետև ինչ են լսելու մեր ծերունդը ընդեղ նստած, կամ հեռուստացիով նայելուց ինչ են լսելու, ազգային ժողովը ինչ են քննարկում, ինչ հարց, քննարկում ենք մի հարց, որը գոյություն չունի, բերեք կարմորակայինների հարցնեք քննարկեն, գոյություն չունի մեկ, այլ ապացուցված չի։ Հիմա նույն տարբերակով, այսինքն խոսում ենք ինչ-որ որդեգրման մասին, որ մի հատ դեպի չկա տենց, ու դժվար էլ թե լինի, որովհետև իշկան էլ ուզում ենք ասենք, մենք ավանդապաշտ հասարակություն ենք միևնույննա, մեր ավանդույթները, մեր ընտանեկան արժեքները շատ կարևոր են, ու մենք դա պահպանելու ենք։ Եվ երկրորդ, երբ որ նայում ենք այսօր մեր հասարակության մեջ, այդ չի կարևոր խնդիր, այսօր շատ ձևախեղված խնդիրներ կան, այսօր երեխեն մի ձեռով ծնվում, ծնողները թողում են հիվանդանոցում, գնում են, եւ դրա համար օտարազգիները գալիս են, այդ երեխեքին որդեգրում են ու տանում են, նման դեպք գիտեմ, որ այդ երեխեն մի ձեռով այսօր շատ լուրջ հաջողությունների ասեմ Միացյալ Նահանգներում, բայց ծնողները հրաժարվել են այդ երեխուց Հայաստանում, սա է խնդիրը, այս արժե համակարգի մասին պետք է խոսենք, որ երեխեն, երբ որ հիվանդ ծնվի, ծնողները չհրաժարվեն իրանց երեխեքից, այս հարցերը թողած, որը մեր օրակարգային հարցերն են, մեր կարևոր հարցերն են, կրթական հարցերն են մեր, թողը գնացենք ելենք եսին, որտեղ ինչ են քննարկում, ես կարծում եմ մենք այս ամբյոնը նաև կրթական նպատակներով պետք է օգտագործենք, մեր սերնդին լավ օրինակ ցույց տալու համար, մեր երիտասարդներին, որ մեզ լսում են, որպեսի չգնանք, ընգնենք չգիտեմ ինչ հարցերի մեջ, որոնք իրականում գոյություն չունեն։ Շնորհակալություն։